տան Խորոն էլ ա ծաղիկները տես չի էլ բացվել։ Վառել են տերևները շոգից։ Ինչա՞։ Մամա։ Ինչի՞։ Շոգը դրանց տակ։ Это на бик бака. Ափսոսել էր, 2 օր տևեց։ 3, լավ, այսօր երրորդ օրն է։ Mommy, do you think that the flower pot needs a little bit water? So why don't you փոխել են, բան, սպաս, նոր են փոխել, նոր են նոր go? Չէ, կյանքս, այդ մասը չենք դնում։ Օչիկները պետք է լինեն հողի բանի մեջ, ջրի մեջ։ Letting you down. Ինչա բալես։ I'm not letting you down. Cleaning this. I love the flowers as much as you. Now I will take care of them because it's for your birthday flowers. I will take good care of possible flowers. Ստեղ զգուշ արեք, ես շերը այդ ջուրը փակել այ բանը։ Այս ձենը ականջիս մեջ ոնց որ գլխիս մեջ դզզ է։ You're right, so I need to tell you. Baby. Կտրի։ Right, right, right there. Հա, սպասի, սպասի, դե շատ ա լինում, խորքից դիր, սպասի, որ սպասի։ Now. Օխ, մատս։ Սա քիչ է։ One more, and I'll get out. Going to get the toy. Do it without me. Չես անում։ Չես անում։ Հա, Նալե։ Չէ, չես կտրի, արի վերջինն, արի արա, արի իրար հետ անի։ Wondering what is in here, but okay. I will hold your hand this time. Չէ, դու բռնի, բան ես ես կտրի։ Like this, do we need to put? Սպասի, սպասի, բացի մի քիչ։ Ապրես, thank you. Now watering time. Արի դնեմ լվացարանի մեջ, ա։ Ջուրը թափում ես, Ալեքս։ Սկում։ Վերջ։ Ապրիմ տղան, всё. Now they got in water. Now they will not get spoiled as soon. Okay, Ալեքսս գնաց, Ջեսիս սուրճը տվել են, հիմա գնում եմ մեր ժամանակավոր, մի որոշ ժամանակով լիժանկա է հարկավոր, հայերեն չգիտեմ այդ բառը ոնց է, մտածում ենք ամենամոտ տարբերակը գնանք էս Vegan City, տեսնենք, եթե ունեն, ունեն, թե չունեն, թե չունեն։ Եթե ունեն, էստեղից կվերցնենք, եթե չէ, պետք է տեսնեմ էդ էլ որտեղից կարելի է ձեռք բերել, բայց նենց լինի, որ հարմար լինի, էլի քնելու համար, ով որ քնելու է, չանհանգստանա, թեկուզ որ ժամանակավոր է լինելու։ Ինչևէ, ընկերներ, հիմա գնանք տեսնենք, կգտնենք, թե չէ ու ինչ կարժենա։ Որ նման բաներ, ովքեր որ ռեմոնտ են անում, վերանորոգման մեջ են, գիտեն, սենց բաներ պետք ա լինում, այնպես որ ընկերներ, էս էլ բացի այն, որ շին մատերիալներ ա հարկավոր, նաև հարկավոր են սենց բաներ։ Ես շատ սիրուն ա, ինչ արժե էս։ 359 900։ Սաղ իրար հետ ա, թե չէ, առանձին առանձին է։ Ինչի գինն ա։ Էս 25900, սեղանը չեմ տանում, քայլելով գնամ էլի։ 259000, չէ, էս սեղանը չի, հա, երևի բազմոցը, հա։ Ինչ ա, այգու հավաքածու, բազկաթոռ։ 359900 չհասկացա ինչի գինն ա, մենակ էս բանի, պալատկայի, այն կրեսլոները ոնց որ առանձին ա։ Ինչ ա, արտադրված է Հայաստանում, այգու տաղավարի, տաղավար։ Սիրի վրա գրած այգու տաղավար։ Էս էլ առանձին գին ա։ 139, հա, էլի մենակ երևի էսի ա։ Էս իրա занавескայով թանկ ա։ Զարդալարդած մենակ էս սրա համար, եղբայր։ Չթվում ա թանկ ա։ Կաներ չկան, վերջացել են, ասում ա։ 49900 էս բազկաթոռը։ Այնտեղ մի հատ բազկաթոռ կար, որ բացվում էր, 100 քանի հազար էր, բայց էդի հարմար չէր։ Նախ կտոր էր, ինքը կկեղտոտվի։ Հարկավոր է ուրիշ տեղ գնալ, փաստորեն։ Ինձ մեկ է խոհանոցի կահույք ա հետաքրքիր։ Էս մեր տան համար։ Բան, նստելու համար, մամ, փափուկ բարձր աթոռ էլ է սենց։ Այսի ա լավ է, կոշիկների համար, գիտես, մամ, ինչ արժե, 64900 կոմոդը։ Իսկ էս մյուսը վաճառված է։ Միջանցքում էս հարմար ա։ Լավ բան ա էս, բայց վաճառված է։ Էս էլ ա լավ, էս ավելի մեծ ա ուղղակի։ Սրա չափսը ավելի սիրուն ա ինձ թվում ա։ Էս էլ չնայած մի դարակ ավել ունի տեղի համար։ Էս փոքր տրիմոն 12500 զեղչեր են ինչ որ։ Էս ինչքան ա, սրա գինը չկա։ 33, էս սրա գույնը այդքան ինձ դուր չեկավ, էս բանն էլ լավը չի գծերը, սենց ոնց որ մոդետով գծած լինի, մի րոպե սա նայենք, ընկերներ։ Էսի եմ հավանում ավելի շատ։ Էս 35900։ Էս մեկ առանց կողքին 43500։ Տեսնես որակը ոնց է։ Ընդհանուր առմամբ վատը չի։ Էս հայլին էլ վատը չի։ Տրիմո չեմ սիրում սենյակում, որ լինում ա, ինձ հարկավոր ա հայլի, մեծ այ սենց որակով, որ քեզ սկզբից մինչև վերջ տեսնես, վերևից ներքև։ Այսինքն, սպիտակով էլ շատ չեմ սիրում։ Իմ համար հաճելի գույները սրանք են։ Այս ա։ Կամ սա սրա հետ, ավելի շատ այս սևի հետ, քան սևը սրա, երևի թե այս գույնը սևի հետ, մի քիչ ավելի մուգ գույն էլ կա, սենց տաքոտ, այդ էլ եմ սիրում, բայց էս լավ գույն ա։ Էս լավն ա։ Բարձր արժեն 1000 դրամ դեկորատիվ, էս հələ որ շուտ ա սրա մասին մտածել, էս մատրասների համար ա, որ տեսնես ինչ փափկություն ա պատվիրելուց առաջ էլի իրանց համար։ Էս մահճակալները։ Էս մահճակալը մանկական սենյակի համար շատ հարմար ա, 109900։ 110 000 Ալեքսի համար, սենց մի հատ բան, որպեսզի չընկնի ու քնի։ Էս էլ լավ է։ Բայց Ալեքսին երևի մի տեղանի չենք վերցնի, ընկերներ։ Արդեն մեծ երկու տեղանի կվերցնենք, եթե վերցնելու լինենք, բայց դե դա էլ է հետագայում։ Վերմա այս պաստելների վրա զեղչ է 20 226,900-ից իջել է։ Ոչ բոլորն են նույն գինը իհարկե, այս մեկը 3890, ինչ է։ Այս 9900 վերման կա գրածը։ Որակները ես չգիտեմ, դուք ավելի լավ կիմանաք, ստեղի որակները օգտագործել եք, ընկերներ, ոնց դա։ Այս 13450 բարձավ, ոնց որ, հա։ Լավ, ես այստեղ ժամանել էի կահույքի համար։ Եկեք միքսերն էլ նայենք, մի հատ էլ միքսեր ա մեզ պետք։ Եկեք գնանք, միքսերները որտեղ են։ Մինչև միքսերին հասնենք, եկեք ստեղից տեսնենք խոհանոցի համար ինչ սիրուն բաներ կան։ Սա ոնց է, վատը չի չափսը։ Ի դեպ, ես ձեռք տալիս եմ, այո, սիրում եմ ձեռք տալ, պետք է ձեռք տամ, տեսնեմ ծանրությունը, որակը գնելուց առաջ։ Ու կարող է ձեռք տամ, այո, ու չգնեմ։ Բայց ձեռք տալուց որակը հասկանում եմ, ծանրությունը, ըստ դրա որոշում եմ նաև արժի դա իմ համար ա, իմ ճաշակով ա, թե իմ ճաշակով չի, ինձ հարմար ա, թե հարմար չի։ Սա չի։ Օգտագործում ես նայն։ Չէ, 4։ 3 տարի բան տվել։ Այս ի՞նչն է, Electrolux-ը։ Ստեղից էլ է էս Electrolux-ը, մեկ էլ որն էր, էս։ Խորհուրդ եմ հարցնում, որն է լավը։ Այս ընդհանուր սահևը հետ է։ 89000 Այնտեղից իջանք City։ Այս ինչ բան ա, թեթև է, լավն ա, պլաստիկ ա, ոչ շատ սիրուն էր, հələ էս էլ ա պլաստիկ։ Սիրուն են։ Տեսնես օճառը ցցնում ա, չէ, տակից կգա, ինչ տակն է։ Այս բանին մեզ պետք չի, բայց հետս տանեմ Բելգիա։ Այս հենց փողներից կարող ա լինի, սենց լինում, այս ավելի լավն էր։ 1700։ Այս ինչ պախլավա կա, պիստաչիո։ Grand Candy, տուփը սիրուն էր։ Պաղպաղակներ կան, որ կաթով են այստեղ, պաղպաղակներ կա, որ կաթով չեն պատրաստում, կաթնային մթերքով։ Ես չգիտեմ կոնկրետ որն են կաթով պատրաստում, ընկերներ։ Այստեղ ոնց հարկավոր կլինի կամ աշխատակցի օգնությունը, կամ մամայիս օգնությունը։ Տեսնեմ որտեղ ա նայեմ մամաս, ասեմ գա, մեզ օգնի։ Որ պակի վրա է զեղչ, ընկերներ, 1290 դրամն ա զեղչ։ Էն ինչ կա, որ մյուս կարա այստեղից հետո։ Ասում ա կարդա վրան, որ տեսնես կարակը, կաթա թե կաթնային։ Գրած չէ, բոլորի վրա, հա։ Ալեքսը գնացել էր դուրս, Ալեքսն էլ ա գնումները առել եկել ա, չգիտեմ, դե ինքը փող չուներ, բնականաբար իրան պատիվ են տվել։ Կարագը զեղչ է, լուրպակ կարագ վերցրինք։ Այստեղ բիոկաթի կեֆիր, ընկերներ։ I eating the Cola. Հա, լոլիփոփը ցանկաց շատ էլ մի քիչ չլինի, էս սրանց վրա զեղ չէր։ Եվ վերցրել ենք, առաջին անգամ եմ ես, մի րոպե, Ալեքս ջան, առաջին անգամ եմ ես փորձելու օդ մարտինա պաղպաղակներ։ Ես շատ էի տեսնում, բոլորը գովում էին ու գովում։ Ես մի հատ հիմա կփորձեմ միքստաչո։ Եվ կասեմ, քանի որ հատը 990 դրամ արժեր, 1000 դրամ, 9 հատ վերցրել ենք, ընդհանուր վճարել եմ 12000, այսքանին, ինչքան եմ վճարել, ընկերներ, եկեք ասեմ։ 12340 դրամ վճարել ենք։ Հիմա ես սրանից կփորձեմ, ու քանի որ սա գովազդ չի, ես ձեզ անկեղծորեն կասեմ, արդյոք արժի 1000 դրամ վճարել սրա համար, թե ոչ։ Ատ Մարտինա ջան, սա կարող էր այստեղ լիներ ձեր գովազդը, բայց ինչպես ասացի, ես իմ անձնական փողերով եմ առել, իմ ազնիվ կարծիքը կասեմ։ Այս շատ էիր տեսնում գովազդով, Ալեքս ջան, տեսնենք հիմա։ Այս տենց է։ Ահա։ Ծծելով կեր տեսնենք։ Միքստաչո ոնց է։ Այդ մանչիկը պետք է իր մառոժնի սենց մենակ սպիտակ լինի, չգիտեմ, կուտի թե չուտի, հենա հանել ենք, դրել ենք ափսեի մեջ, առայժմ չի մոտիկացել, շոկոլադը իրան չի գերել։ Ապիր, դու էլ ուտես գանք։ Սեղանին ա դրած, այդ ոնց չի։ Մի հատ կկծես մեջը, տեսնենք ոնց ա։ Green. We could tell right here. Հա, մի հատ կծի, բայց ասա համով ա թե չէ, այդ մեջինը, օրինակ դու քեզ դուր եկավ, ինքը պիտի կրթկրթա։ Ոնցն ա, լավն ա, էլի կառնես ես սրանից, թե չէ, ուրիշ կառնես։ Հեն? Ուրիշ կառնես, թե չէ։ Չես առնի սրանից։ This is very cold. Why? Ափսեի մեջ դիր, ափսեի մեջ։ Մի քիչ ըստ կրթկրթան եկավ, ինձ ճիշտն ասած դա նույնիսկ անհանգստացրեց, հալվայի համ ա գալիս։ Եթե հարցնեք էլի կգնեի, ես ճիշտն ասած քան որ պաղպաղակն եմ սիրում, լավն ա, վատը չի, բայց մեկ անգամ փորձելու համար, անընդհատ որ ասեմ ամբողջ ամառ հենց սրանից կուտեի, չէ։ Ընտանիքիս անդամներն էլ որ սիրում են պաղպաղակ, ասում են շատ քաղցր ա, իսկապես շատ քաղցր ա։ Մի անգամ ուտես ու վերջ երևի թե։ Մի քիչ էլ քաղցրությունը շատ ա իմ համար իսկապես։ Քաղցրությունը շատ ա։ Բայց ընդհանուր առմամբ վատը չի։ Լավ էր փորձեցինք, ապրի Մարտինան։ Որ մի բան։ Միլան, եթե կարող լինի, ես իմ հեծանիվ եմ քշում։ Օ, էս ա որ բանն ա սարքում, արաբական, էսի ա ոնց որ թե, եթե չեմ սխալվում, թե չէ, ինձ թվում ա էս ա։ Ոչ, գրած կառուցապատողը։ Եկել ենք Դալման, որ ժողովուրդ, մազերները պետք ա կտրեն երեխաները։ Մի կերպ եկանք, հասանք ավտոյով։ Էս իմն ա, էս իմն ա էլի։ Դեպ ասեմ, Ալեքսանդրը անկարգություն հրահրողն ա, ինքը միշտ Վիկային տանում ա իրա հետևից, անկարգությունը մտածում ա ու տանում ա, տես, Լեն աղջիկն ա։ Ոնին ենք կորցրել, այնքան արագ ա այդ երեխեն գնում, շատ արագ, ու գլուխը կախում գնում ա, մինչև էն երեկո երեխեքին էինք նայում, ինքը չգիտեմ ոնց որ անկյունն ա մտել, չենք գիտում, ստեղ անվտանգությանն ենք ասել, որ գտնեն, վերևում են ման գալի, չգիտեմ էլ որտեղ նայենք, սաղս միտեղ ման են գալիս։ Այն տարեկան է, որ Գտանք, այստեղ մի աղջիկ մի կին մոտեցավ ավելուց, որ տեսավ ես լացելով ման եմ գալի, լսել էր ուղղակի, որ երեխեն կորել ա, ինքը հավասար ման էր գալիս, ես տենց բոլորին մոտենում, ասում եմ, մի հատ նկարություն տվեք, ես էլ նայեմ, ստեղ տենց ուժեղ աղմուկ ա։ Ու հետս հավասար ման էր գալի, փնտրում էր, անվտանգությունն էր դիմում, մենք իրենք դիմել մի խոսքով, բայց ինքն էլ էր բոլորին դիմում էր։ Հետո ասում եմ շնորհակալություն, ջրային կոմիտեի, ասեց նախագահի տեղակալն ա ոնց որ թե այդ կինը, իհարկե իրան շատ-շատ, եթե հանկարծակի պատ անցնի տեսնի այս վլոգը, շատ իսկապես մեծ շնորհակալություն իրան նորից, այդ աղջիկը բոլոր խանութները հետս հատ-հատ մտնում էր ու ման էր անում ու հանգստացնում էր, ինչևէ, մոտավորապես հենց մի 40 րոպե ա մենք գետնուն ենք ման գալի, գնացել ա մտել ա այս բանի խանութը, այդ ինչ անում, մի քիչ այն կողմ, տեխնիկայի խանութը, ռյուկզակ ա մտել ու շատ հանգիստ իրա համար, ոչ անհանգստացած ա, որ մենք իրա կողքը չենք։ Էսկալատորը այս է դուրս ա եկել, եկել մտել ա ստեղ։ Այսպես էսկալատորից դուրս ենք եկել, որ մի հատ պիտի գանք մտնենք ստեղ, չէ՞։ Այս դուռը մտնելուց դե բոլորով միասին չենք կարող, այդ արանքով ինքը փախավ, փախել ա։ Ու հենց մտել ենք, տեսանք, էլի որ չկա, ինքը ուղղակի շատ-շատ արագ ա քայլում, ահա որ արագ ա քայլում, այդ արագության տակ չհասցրին։ Այնտեղ խաղալու տեղ կա, գնացել էինք այդ խաղալու տեղը, երեխեք, էդ եմ նայում, սաղ տեղերը հարցնում ենք, այդ անվտանգ, մի խոսքով գտել են այնտեղից իրան այնտեղ, շատ անհոգ հիմա նստած մազերն ա կտրում։ Որ ասում եմ ոչ մի տեղ չի լինում հետը գնալ, չեք հավատում, երեխեք, շատ բան ա, դժվար ա երեկ երեխայի հետ ինչ որ տեղ գնալ։ Մի խոսքով ես լացելով սենց այս դալմամոլ է ինձ կհիշի, որ հավիտեն ա կան երևի, ասում ա, այս խելառով ա, լացելով, այդ մոնգորալով ման ա գալիս, էս է Վիկտորիան ա, Ալեքսիս մազերը կտրել են այստեղ։ Էս ինչ բան էր, Աստված ջան։ Ամենադժվար բանը, որ երեխան կորում ա։ Արա Էդմոն, դու եկիր։ Էդմոն, ես քո հետ չեմ խոսում, Էդմոն։ No, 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 Էդմոն։ No, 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 Էդմոնին։ Կարելի էր փախնել, Էդմոն։ Անկարգ Էդմոն։ Ինձ նայ, էս ինձ սիրուն ա իմ Վիկան, էս ինձ սիրուն ա ուղիղ մազերով իմ աղջիկը։ Շատ սիրուն ա եղել, Վիկ։ Իսկական թագուհի ես դարձել։ Oh my God, oh my God, հա, բա ոնց, գնում ա մանիկյուր էլ քսի, Մանիկյուր էլ ենք քեզ քսում, Վիկա, զարգանաս դու, զարգանաս դու, Վիկա։ Օ, դու քսել ես։ Հա, Վիկ։ Էս ինչ սիրուն գույն ա, վարդագույն։ Սիրուն ա, հələ տես, հավանում ես։ Ուղիղ մազերով вообще ուրիշ ա ինքը։ Հա, իմ աղջիկը լրիվ փոխվեց։ Դու հավանում ես, Վիկ, մազերդ Հələ տես, սենց։ հավանում ես, սիրուն Հələ նայ քեզ, հա, Հələ նայ, հավանում ես։ Ուրիշ Վիկա է։ Փայլու մեջ նայ դե։ Սիրուն ա։ Դու երեսիդ փայլ էլ ունեցար։ Ինձ էլ ցույց տաս։ Հələ Վիկ, ինձ էլ ցույց տուր։ շրջվի տեսնեմ։ Ստեղ, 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 ցույց տուր։ Էս ինչ սիրուն ա Նիկոլ, եղել։ Հա, մանիկյուր ա գցած։ Էդ էլ Ալեքսանդրն ա, հա։ Ախ, դու ականջով հնում ես։ Ալե, Վիկա, պապիկին էս ինչքան բաներ պիտի ցույց տաս։ Դե մի հատ ինձ նայ, կյանք նկարեմ քեզ։ Այս շենքն էլ ա շատ սիրուն։ You like it? You know what happened? Beautiful, my baby. Today was my big stressful day. Can you imagine what happened? What? Պատմի դադին, Alex. Edmond was lost. He was lost. I was calling Edmond, Edmond. He just like we took escalator. Where'd he go? He went to the shop. There was a electronic shop. Without crying, they gave him. So what happened? So he was staying in front of the doors. Then one of the girls saying, "Looks like this child doesn't have parents." So and he is not speaking. So they are giving him a candy and taking him inside the shop to see which parent will come and find it. And he is happy, like there he has his candies and he is not crying. He's not telling anything. And we are all over the Edmond, Edmond, and we said the security was looking.